Մաշտոցի այգու կրպակների վերաբերյալ հանրային խորհրդի քննարկումներն ընթանում էին առանց այգու շահերը պաշտպանող ցուցարարների։ Երևանի գլխավոր ճարտարապետ Նարեկ Սարգսյանը նշեց, որ համայնքը Մաշտոցի պուրակում կրպակները տեղադրում հարգելով Աբովյան փողոցից ապամոնտաժված կրպակատերերի սեփականության իրավունքը։ Նա սակայն հաջորդ նախադասությամբ տեղեկացրեց. Այսօր որևիցե մի Աբովյան փողոցի սեփականատեր որևիցե իրավունք այդ կրպակների նկատմամբ չունի։ Տրվում է ուղղակի իրենց վարձակալության իրավունքով։ Գլխավոր ճարտարապետը հավաստիացրեց նաև, որ ցուցարարներն իզուր են մտածում, թե նորակառույց կրպակներում հագուստի խանութներ են բացվելու։ Հնարավոր է մենք բանակցենք այդ մարդկանց հետ, այդ ամբողջը լինի գրքերի վաճառքի տեղ։ Մնապահպան Կարինե Դանիելյանը նշեց, որ մարդիկ չեն վստահում քաղաքապետարանին հենց միայն այն պատճառով, որ իշխանությունները կես գիշերով խախտեցին իրենց իսկ տված խոստումը և վերսկսեցին շինարարությունը։ Գլխավոր ճարտարապետը ստիպված էր ընդունել այս փաստը։ Ես գիտեմ, որ դուք չեք վստահում, չեք հավատում, շատ պարզ է։ Հանրային խորհրդի անդամները հետաքրքրվեցին, արդյոք Աբովյան փողոցի մայթերին սեփականության իրավունք տալու վճիռն օրինական է եղել, որ հիմա քաղաքապետը կանաչ տարածքների հաշվին ուզում է պաշտպանել այդ իրավունքը։ Չասեմ անօրինական, ոչ ճիշտ որոշման արդյունքում մարդիկ ձեռք են բերել սեփականություն և բավականին լուրջ եկամուտներ։ Քաղաքապետարանի իրավաբանը հակադարձեց, քանի որ չի վիճարկվում կրպակատերերի սեփականության իրավունքը, քաղաքապետարանը ոչինչ չի կարողանել։ Եթե քաղաքապետարանը դատի չի տալիս, մենք մեր իրավաբաններին դիմենք կամ հանրային խորհրդով կամ մեկ ուրիշ կառույցով դիմենք դատի։ Հակոբ Կարապետյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԻՏՎ։